Բոլորս ուզում շնորհակալություն հայտնել, որ բոլոր տեղ ներկայացաք, չմերժեցիք հրավերը։ Այսինքն սեմինարի նպատակը նաև, որ մենք իրավունքներ ինչքան գիտենք, ավելի շատ իմանանք, քանի որ Դիլիջան Յուիշերի գրուպ նորաբաց խումբայինքը, կոչվում է Հայրեն, ասենք Դիլիջանի նախաձեռնողների խումբ, սա մեր առաջին մեծ լուրջ սեմինարն է, որ անում ենք, ու լինելու ավելի շարունակական, նմանատիպ սեմինարներ, համերգներ, երիտասարդական հավաքներ, մենք անպայման կազմակերպել ենք հետագայում, ու ձեզ տեղյակը պահենք, Դիլիջան Յուիշերի գրուպը ստեղծվել է Դիլիջան Յուս բլոգի հիման վրա, քանի որ բլոգն ունի կրթության մշակույթի, մամուլի և հասարակականության հետ կապերի բաժին, այս ծրագրի միջոցով մենք որոշել ենք, ուզում ենք ավելի զարգացնել կրթության մշակույթի, մամուլի և հասարակության ոլորտը։ Ներգրավենք ձեզ բոլորիդ քաղաքացիական, իրավական, կրթական և մշակութային բլոգի նախաձեռնություններից։ Հիմա սեմինարի վերջում մենք ձեզ հանձնելու ենք պատվովեր, հուշ մասնակության համար, որ դուք հիշեք, հիմա ես կասեմ անունազգանումները,